Մեր ամենամեծ խնդիրը մեր մտածողության մեջ է։ Մենք դեռ Տեր ենք փնտրում, փրկիչ, հովանավոր, մեծ ուժ, որ գա ու մեր փոխարեն լուծի մեր հարցերը։ Բայց Տեր փնտրող ժողովուրդը պետություն չի կարող կառուցել։ Պետություն կառուցող ժողովուրդը գործընկեր է գտնում, դաշնակից է ձևավորում, ինքն է որոշում իր ճանապարհը։ Երբ խոսում ենք Ռուսաստանի դավաճանությունների մասին, շատերը միանգամից ասում են. «Ուրեմն ուզում եք Թուրքիային բերել ռուսների փոխարեն»։ Սա նույն սխալ տրամաբանությունն է կարծել, թե մենք ուզում ենք մեկ տիրոջը փոխարինել մյուսով։ Ոչ, մենք Տեր չենք փոխում, չենք ուզում, որ ինչ-որ մեկը մեզ առհասարակ տիրություն անի։ Ուզում ենք այդ կարգավիճակից մեկընդմիշտ դուրս գալ եւ նոր Տեր չենք փնտրում ոչ արևմուտքում, ոչ արևելքում, ոչ էլ առավել եւս հյուսիսում։ Ցանկացած Տեր քեզ պահում է կախվածության մեջ, եթե ես չլինեմ, դու կկորչես սկզբունքով։ Դաշնակիցը մինչդեռ գործում է փոխադարձ շահով, պարտավորությամբ, պայմանագրերով, հաշվարկով եւ կարեւորը՝ պատասխանատվությամբ։ Տերը միշտ պահանջում է լուռ հավատարմություն, իսկ դաշնակիցը՝ հստակ կանոններ, փոխադարձ պարտավորություններ։ Տերը փորձում է քեզ ենթարկեցնել, իսկ դաշնակիցը օգնում է, որ կայանաս, ուժեղանաս եւ ոտքերիդ վրա պինդ կանգնես։ Մեզ պետք է մի պարզ ազգային կանոն։ Հայաստանը ոչ մեկի կցորդը չէ։ Մենք Տեր չենք փնտրում, մենք կառուցում ենք գործընկերություն, հզոր պետություն, ուժեղ բանակ, աշխատող տնտեսություն եւ արժանապատիվ դիվանագիտություն։ Սա է անկախությունը։ Աշխատանք, նպատակադրում եւ ամենօրյա պատասխանատվություն սեփական պետության տերը լինելու համար։